Բարև ձեզ, սա IDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ իրավաբանական գիտությունների թեկնածու դոցենտ Էդգար Շաթիրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շաթիրյան։ Բարև ձեզ։ Մի քանի հարցեր կան իրավական հարթության մեջ, որոնց շուրջ զրուցելու համար ենք ձեզ հրավիրել։ Դրանցից մեկը ապօրինի գույքի բռնականցման մասին օրենքն է եւ հարակից օրենքները, գիտենք, որ նախագահ Արմեն Սարգսյանը օրերս ստորագրեց այդ օրենքը եւ հարակից օրենքները, սակայն այս առնչությամբ իրավական հարցադրումներն ու բանավեճերը չեն դադարում։ Սկսենք նրանից, թե ինչ է ենթադրում այս փաթեթը, երբանից եւ ինչպես է գործելու, ովքեր կարող են հայտնվել օրենքի կարգավորման տիրույթում, ովքեր կարող են թիրախավորվել, ասեմ այսպես, եւ ինչ ընթացակարգով։ Շնորհակալ եմ հարցի համար, այն բավական համընկրկուն է, չի ցանկանա անկեղծ ասած դրվագային անդրադարձ կատարել սույն հարցադրմանը հաշվի առնելով դրա լրջությունը եւ կարեւորությունը, այնուամենայնիվ, քանի որ հարցը հնչեց, փորձեմ համառոտ պատասխանել այդ հարցին։ Օրենքի ուժի մեջ մտնելու հետ կապված նշված է, որ ուժի մեջ է մտնելու հրապարակումից 10 օր հետո, սակայն պետք է նկատի ունենանք այն հանգամանքը, որ սույն փաթեթում ընդգրկված էին որպես հարակից օրենքներ, նաև 14 օրենքներ, այդ թվում դատախազության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքը, որի ուժի մեջ մտնելու հետ կապված, նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման մասին օրենքի ուժի մեջ մտնելու հետ կապված սահմանված է որոշակի առանձնահատկություններ կապված առանձին հանգամանքների հետ, այսինքն առանձին հոդվածներ անմիջապես հրապարակումից 10 օր հետո ուժի մեջ չեն մտնելու։ Ինչ նկատի ունեմ, նախատեսվում է դատախազության համակարգում ստեղծել առանձին կառուցվածքային ստորաբաժանում, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման հարցերով գլխավոր դատախազի համակարգման հարցերով գլխավոր դատախազի տեղակալի հաստիք է ստեղծվում, համապատասխան ստորաբաժանման ղեկավարը, նրա տեղակալը, ստորաբաժանման կազմում ընդգրկվող դատախազները, ինչպես նաև գլխավոր դատախազի համապատասխան տեղակալը ընտրվելու են բաց մրցույթով, այդ առնչությամբ կազմավորվելիք որակավորման հանձնաժողովի կողմից, որը բաղկացած է լինելու 11 անդամներից։ Եվ այս առնչությամբ դատախազների նշանակման մասով առնվազն 3 դատախազների նշանակումից հետո համապատասխան ստորաբաժանման նոր օրենքի մի շարք հոդվածներ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման մասին եմ խոսում, կմտնեն ուժի մեջ։ Ինչ է ենթադրում այս օրենքը եւ ինչ սուբյեկտներ են թիրախում։ Թիրախավորման հետ կապված թե օրենքի ստորագրումից հետո, թե մինչև ստորագրելը, անկեղծ ասած եղել են թե անկեղծ հարցադրումներ իրավաբանական շրջանակների կողմից։ Ես հարգում եմ իմ գործընկերների մտահոգությունները եւ մասամբ նաեւ կիսում, բայց զուգահեռաբար եղել են նաեւ շահարկումներ սույն հարցի հետ կապված։ Ինչու՞մն է շահարկումների հիմնական իմաստը, որ ցանկացած անձի կարող են թիրախավորել եւ այսպես ասած սեփականազրկել կամ ունեզրկել։ Հիմնավորումներ են բերում, որ սեփականությունից կարող է զրկել միայն դատարանը, օրենքի հետադարձ ուժի հետ կապված նշում են, որ առանձին կանդրադառնանք, մոտավորապես հասկացանք ինչ է ենթադրում օրենքը, նախ այն հարցին անդրադառնանք նաև, թե սահմանադրությանը համապատասխանելու մասով խնդիր ունենք, թե չունենք։ Սույն հարցին առավել հստակ պատասխան կարող էր տալ սահմանադրական դատարանը, որովհետև հանրապետության նախագահը մինչև սույն օրենքների փաթեթի ստորագրումը սահմանադրությամբ իրավասու էր դիմել սահմանադրական դատարան նշված ակտերի կամ դրանց առանձին դրույթների սահմանադրականությունը պարզելու հարցով։ Այնուամենայնիվ հանրապետության նախագահը չիրացրեց սահմանադրությամբ իրեն ընձեռնված այդ լիազորությունը, թե դա հայեցողություն էր, այլ ոչ պարտականություն, եւ ստորագրեց համապատասխան փաթեթը, եւ այդ առնչությամբ տարածվեց պաշտոնական համապատասխան հաղորդագրություն, հայտարարություն։ Նախ ինչ նկատի ունենք ասելով ապօրինի ծագում ունեցող գույք։ Տվյալ դեպքում, եթե համառոտ ձևակերպեմ ասելիքս, խոսքը այն գույքի մասին է, որի ձեռքբերումը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով։ Գույք, եկամուտների ցանկ, այս բոլոր սահմանումները, ձևակերպումները տալիս հողում է կատարվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքին։ Այսինքն հիմնավորելու ապացուցելու բեռը տրվում է քաղաքացու վրա։ Ես հենց դեպի դա եմ տանում խոսակցությունը, որովհետև շատ հաճախ նաև շահարկվում է անմեղության կանխավարկածի անտեսման հանգամանքը։ Այստեղ մենք գործ ունենք բացառապես քաղաքացիական եւ քաղաքացիադատավարական կառուցակարգերի հետ, որոնք բնականաբար չեն կարող նույն հարթությունում դիտարկվել քրեադատավարական ընթացակարգերի հետ։ Այս առնչությամբ կարծում եմ, սա իմ դիրքորոշումն է,
Անմեղության կանխավարկածի հնարավոր խախտումներին հղում կատարելը նշված կառուցակարգերի շրջանակում այնքան էլ տեղին չէ։ Այո, օրենքով ամրագրված է, որ գործում է գույքի ոչ օրինական լինելու կանխավարկածը, քանի դեռ դրա ձեռքբերման օրինականությունը չի ապացուցվել։ Սուբյեկտային կազմի առումով էլ մի լրացում կատարեմ, ըստ էության, կոպիտ ասած, հիմնական թիրախում լինելու են պաշտոնյաները, որոնք այս կամ այն չափով ներգրավված են քրեորեն պատժելի ինչ-որ արարքների մեջ, խոսքս մասնավորապես վերաբերում է կոռուպցիոն հանցագործություններին, որոնց ցանկը թվարկված է արդեն իսկ քրեական օրենսգրքի հավելված 6-ով։ Հիմնական թիրախում ենթադրելի է եւ սա կարծում եմ օրինաչափ է կլինեն նաեւ այն սուբյեկտները, որոնք օրենքի ուժով ունեցել են եւ ներկայումս ունեն գույքի եւ եկամուտների հայտարարակիր ներկայացնելու պարտականություն։ Օրենքները սովորաբար հետադարձ ուժ չեն ունենում, այս օրենքը հետադարձ ուժ ունի։ Տեսեք, այո, օրենքում ուղիղ նշված է, որ հետադարձության հետ կապված նախատեսվում է ուսումնասիրությունների իրականացում վարութային լայն առումով ընթացակարգերի շրջանակում, դատախազության ստորաբաժանման կողմից համապատասխան։ Եվ եթե ուսումնասիրության արդյունքներով եզրակացության կազմում, նոր դրանից հետո համապատասխան հայցադիմումի ներկայացում դատարան։ Եվ այստեղ ինչն է կարևոր, նախ օրենքի հետադարձ ուժի հետ կապված նկատի ունենանք, որ հենց օրենքի վերտարությունից է բխում, որ խոսքը վերաբերում է ապօրինի ծագում ունեցող գույքին։ Իսկ գույքի, այսպես ասած, ապօրինի ծագում ունենալու հանգամանքը բնականաբար ենթակա է ապացուցման, եւ ինչ է նախատեսված այս օրենքով, նաեւ գումարային շեմի առումով համապատասխան գույքի նկատի ունեմ շուկայական արժեքը, որ դատարանը ապացույցների գնահատման արդյունքներով գույքի բռնականացման վճիռ է կայացնում միայն այն դեպքում, եթե դրա շուկայական արժեքը հայցադիմումի ներկայացման պահին գերազանցում է 50 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ։ Դրա համար էլ ասում են, ով կենտրոնում բնակարան ունի, կարող է դառնալ այս օրենքի կարգավորման դիրքում հայտնվել։ Կպատասխանեմ այդ հարցին, բայց մինչ այդ մի լրացում էլ կատարեմ կապված օրենքի հետադարձ ուժի հետ։ Անկեղծ լինեմ, այնպես չէ, որ ընդհանրապես այս առնչությամբ որևէ խնդիր չկա, բայց նկատի ունենք, որ եթե ապացուցվի գույքի օրինական լինելը կամ ձեռքբերման օրինականությունը, բնականաբար, ինչպես եթե լայն ձևակերպում տալու լինեմ, օրենքը կվերադառնա, ինչպես ձևակերպեմ, համապատասխան իրավական հարթություն, օրինական, այսինքն տնտեսական շրջանառության մեջ։ Իսկ եթե ոչ կհանվի շրջանառությունից եւ կարծում եմ սա միանգամայն նորմալ եւ իրավաչափ է։ Ինչ վերաբերում է կենտրոնում կամ մարզում գույք ունենալուն, բնականաբար այս առնչությամբ արդեն սկզբունքային նշանակություն չունի, որովհետեւ դրված են որոշակի մինիմալ չափորոշիչներ, ներդրված են համապատասխան կառուցակարգեր, ընթացակարգեր նախատեսելու առումով եւ հասկանալի է, որ համապատրաստի չեն կարող գնալ այս կամ այն անձի գույքը կոպիտ ասած ձեռքից վերցնել։ Դրան պետք է նախորդեն որոշակի իրավական ընթացակարգեր բավական բարդ։ Ուսումնասիրություն օրինակ, որը կարող է տևել 2, իսկ բացառիկ դեպքերում նույնիսկ մինչև 3 տարի։ Ինչը կարող է առիթ հանդիսանալ ուսումնասիրություն սկսելու համար։ Բնականաբար ես կրկնում եմ, որ դետալները մանրամասնված են օրենքով եւ համապատրաստի չեն կարող ասել ուսումնասիրություն են իրականացրել, կազմել են եզրակացություն։ Այստեղ չափազանց կարևոր նշանակություն ունեն նաեւ ձեռքբերվող օպերատիվ տվյալները։ Այդ օպերատիվ տվյալների հիման վրա բնականաբար համապատասխան հիմքերի առկայության պայմաններում կնախաձեռնվի ուսումնասիրություն, ուսումնասիրության արդյունքներով կկազմվի համապատասխան եզրակացություն եւ եթե արկա լինեն գույքը բռնագանձելու համար հայցադիմումի ներկայացման համապատասխան հիմքեր, համապատասխան հայցադիմումը կներկայացվի դատարան։ Այս փաթեթով հասանելի է դառնում նաև բանկային գաղտնիքը, իսկ գաղտնիքը այնքանով է գաղտնիք, որքանով հասանելի չէ որևէ մեկին։ Նախ բանկային գաղտնիքի մասով նկատի ունենանք, որ քրեադատավարական ընթացակարգերի շրջանակում այսպես թե այնպես բանկային գաղտնիքի մասին օրենքով նախատեսվում է իրավապահ, առավելապես քննչական մարմինների հասանելիություն բանկային գաղտնիք կազմող տվյալներին։ Թերևս բացառություն էր այն երկու օրենքները, որոնք հանրապետության նախագահը չստորագրեց եւ ուղարկեց սահմանադրական դատարան, դրանց դրույթների սահմանադրականությունը վիճարկելով, բայց այդ կոնտեքստում հարցը վերաբերում է կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակ չունեցող սուբյեկտների բանկային գաղտնիք կազմող տվյալներին հասանելիությանը, բոլոր դեպքերում դատական կարգով, բացառապես դատարանի ակտի հիման վրա։
Ինչ վերաբերում է տվյալ դեպքին, ես մեկ անգամ եւս ցանկանում եմ շեշտել, խոսքը վերաբերում է բոլորովին այլ ընթացակարգերի, ոչ կլասիկ իմաստով քրեադատավարական ընթացակարգերի, որովհետեւ այստեղ հենց օրենքի սկզբնական հատվածում հղում են կատարված քաղաքացիական օրենսգրքին, քաղաքացիական դատավարության օրենսգրքին եւ վերաբերելի այլ ակտերին։ Այլ խոսքերով ասած, գործընթացը ընթանալու է քաղաքացիական դատավարության կարգով։ Կարող է այս օրենքը դառնալ տուն ու օջախ քանդող օրենք, վենդետաների պատճառ։ Սա կարծում եմ սուբյեկտիվ ընկալումների եւ գնահատականների տիրույթում է, որովհետեւ մի կողմից հասկանալի է, որ անհանգստանալու բավարար հիմքեր ունեն այն սուբյեկտները, որոնց մի մասը այսօր բավական մեծ աղմուկ է փորձում բարձրացնել, ընդ որում արհեստածին։ Ես կրկնում եմ, հարգում եմ բոլոր այն անձանց կարծիքները, եթե անգամ համաձայն չեմ դրանց դիրքորոշումների հետ, ովքեր բավականաչափ իրավաբանական փաստարկներ ու հակափաստարկներ են բերում կոնկրետ հանգամանքների առնչությամբ, բայց հենց այնպես կենցաղային սիրողական մակարդակում դիլետանտության հասնող աղմուկ բարձրացնելը ինձ համար անընդունելի է։ Բայց ամեն դեպքում կարող է կիրառվել ընտրողաբար, դառնալ քաղաքական ազդեցության գործիք ընդդիմախոսներին լրացնելու համար, այսինքն օրենքի կիրառումից շատ բան է կախված։ Բնականաբար շատ բան է կախված, բայց նույն տրամաբանության մեջ տեսեք, ես որոշակի անալոգիաներ անցկացնեմ հայտարարագրման ինստիտուտի հետ, որը բավական վաղուց է Հայաստանում ներդրված։ Նույն տրամաբանությամբ կարող են ասել հայտարարագրման առնչվող խախտումների համար քրեաիրավական ներգործության միջոցների կիրառման կառուցակարգերը եւս կարող են դիտարկվել որպես ներգործության ներազդեցության գործիք կոնկրետ անձի կամ անձանց խմբի նկատմամբ։ Խոսքը վերաբերում է քրեական օրենսգրքի այն հոդվածներին, ինչպիսիք են ապօրինի հարստանալը, հայտարարագրում կեղծ տվյալ ներկայացնելը, հայտարարագրման ենթակա տվյալը թաքցնելը։ Ասել կուզեմ, որ սա այն բացառիկ դեպքը չէ, այն բացառիկ օրենքը չէ, որի վրա այս ասպեկտներով շեշտադրումներ են կատարվում։ Իսկ սուբյեկտիվ գործոն օրենքի կիրառման իրացման գործընթացում միշտ էլ գործոնը երբևէ չի կարելի բացառել։ Գիտեք, օրենքը ստորագրելու ժամանակ նախագահի գրասենյակը մի հաղորդագրություն տարածեց, ես մի փոքր ընդմեջ բերեմ, ասում է ակնկալվում է, որ օրենքը պետք է կիրառվի ընդունման իրավաչափ նպատակին խիստ համապատասխան, որպես բացառիկ միջոց առանձնապես բարձր հանրային վտանգավորություն ունեցող հանցագործությունների դեմ պայքարելու համար, օրենքի անբարեխիղճ կիրառումը կարող է խաթարել պետության նկատմամբ վստահությունը եւ վտանգի տակ դնել դրա արդյունավետությունը։ Այսինքն օրենքը ստորագրողի մոտ էլ այսպիսի հարց է առաջանում եւ նախապես հարկ է համարում շեշտել այս մասին։ Միանգամայն ընդունելի եմ համարում այդ գնահատականը, բայց եթե օրենքը ստորագրող սուբյեկտը օրենքի այս կամ այն դրույթի սահմանադրականության հետ կապված խնդիր էր տեսնում, որևէ խոչընդոտ չկար, որ սույն հարցով դիմեր սահմանադրական դատարան, ինչպես օրինակ վարվեց քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ ու լրացում կատարելու մասին եւ բանկային գաղտնիքի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների մասով։ Լավ, այս օրենքի մասով այսքանը շարունակենք արդեն մեր զրույցը այն հարցի շուրջ, թե ինչ է կատարում դատական համակարգում։ Վեթինգը, այսպես ժողովրդախուսակցական լեզվով ասած, վաղամերիկ ու երջանկայի հիշատակ դարձավ, այո, այն պահն է, երբ որ հարազատները պիտի մոտենան։ Սա իհարկե կեսկատակ, դուք ինչ եզրահանգումների եւ գնահատականների եկաք վարչապետի եւ հանրապետության արդարադատության նախարարի հանդիպումից հետո։ Ինչ էր հայտարարվել եւ ինչ ունենք հիմա։ Նախ վաղաժամ եմ համարում, պայմանականորեն եմ օգտագործում վեթինգ եզրույթը, դրա հուղարկավորության մասին խոսակցությունների նախաձեռնումը, որովհետև համապատասխան կառուցակարգերը, որոնք ներդրվել են դատական օրենսգրքում եւ բազմաթիվ այլ օրենքներում, այդ թվում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքում, դեռևս գործնականում չեն սկսել կիրառվել։ Բառացիորեն շաբաթներ առաջ է համապատասխան օրենքը ստորագրվել եւ կմտնի ուժի մեջ համապատասխան օրենքների փաթեթ։ Այստեղ խնդիրը վեթինգ եզրույթի անկալումների եւ տարաբնույթ մեկնաբանությունների մեջ է։ Այո, եթե առանձին շրջանակներ վեթինգի ներքո պատկերացնում են բացառապես շեշտադրումը դատական համակարգի, դատական իշխանության եւ կոնկրետ դատավորի կամ դատավորների խմբի վրա, պատկերացնում են
չգիտեմ նրանց կոռուպցիոն հանցագործությունների կամ այլ հատկանիշներով մեղադրանքների առաջադրում, օրենքի նույն հետադարձ ուժի հետ կապված, որը բավական հաճախ են սիրում անպատեհ մեջ բերել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման օրենքի հետ կապված, սակայն մոռանում են օրենքի հետադարձ ուժի մասին քրեական եւ վարչական ներգործության միջոցների կիրառման մասով հայտարարագրման ոլորտում, ինչու եմ ես սա ասում, որովհետեւ որպես դատավորի վարքագծի ընդհանուր կանոններ ամրագրվել են նաև հայտարարագրման պարտականության առնչվող առանձին դրույթներ, գույքի եկամուտների եւ շահերի հայտարարագիր ներկայացնելը եւ այդ առնչությամբ համապատասխան փաստաթղթեր տեղեկություններ ներկայացնելը։ Փաստորեն ստացվում է տարբերակված մոտեցում։ Մի դեպքում տեղին անտեղին շահարկում են օրենքի հետադարձ ուժի հետ կապված խնդիրը ապօրինի ծագման գույքի հետ կապված գործընթացներով, մյուս դեպքում պահանջում են օրենքի հետադարձ ուժ դատավորների հայտարարագրերի վերլուծության գործընթացում։ Կարծում եմ սա այնքան էլ արդարացի չէ առնվազն իրավական առումով։ Պարոն Շատիրյան, դուք խոսում եք որոշ շրջանակների կամ հանրային ընկալումների մասին, թե ինչպես է ընկալվում այդ վեթինգ բառը եւ ինչ էր հասկացվում վեթինգ անել, դատաիրավական բարեփոխումներ անել եւ այլն, սակայն նկատենք, որ այդ ընկալումները գալիս են կառավարությունից, գալիս են վարչապետից, մասնավորապես 19 թվականի մայիսի 20-ին հրավիրված խորհրդակցության ժամանակ վարչապետի հայտարարությունից։ Վարչապետը հայտարարում էր, որ Հայաստանում գործող բոլոր դատավորները պետք է ենթարկվեն, այսպես ասած, վեթինգի։ Այսինքն հանրությունը պետք է ամբողջական տեղեկատվություն ունենա դատավորի ունեցած քաղաքական կապերի ու ծագումնաբանության, գույքային վիճակի, դատավորի կարգավիճակում եւ նախորդ շրջանում ծավալած գործունեության, անհատական եւ պրոֆեսիոնալ հատկանիշների մասին, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներով հաստատված քաղաքացիների իրավունքների կոպիտ խախտումներով դատավճռների հեղինակ բոլոր դատավորները պետք է հրաժարական տան, հեռանան կամ հեռացվեն պաշտոններից եւ այլն, այս կետերը շատ են եւ փաստորեն ստացվում է այս կետերից մենք լրիվ հետ քայլ ենք անում։ Անկեղծ ասած համաձայն չեմ հետ քայլի գնահատականի հետ, ինչու՞, որովհետեւ օրենքների փաթեթով ներդրվել է բավական լուրջ եւ ազդեցիկ գործիքակազմ, եւ այս առումով այդ գործիքակազմը հավուր պատշաճի իրացնելու դեպքում հնարավոր է միգուցե ոչ շատ կարճ ժամկետներում հասնել շոշափելի արդյունքների ակնկալվող նպատակի հետ կապված։ Չէ, փաստորեն այստեղ խոսում ենք բոլոր դատավորների վեթինգի ենթարկելու մասին, հիմա ստացվում է, որ գործող դատավորները վեթինգի չեն ենթարկվել եւ չեն էլ ենթարկվելու, որևէ դատավոր հրաժարական չի տվել, չի հեռացվել եւ չի էլ հեռացվելու։ Անցումային արտարության գործիքակազմը չի ներդրվել եւ մտահոգություններ կան, որ երբևէ կարող է արդյունավետ լինել եւ այլն։ Չէ, ներդրված գործիքակազմի հետ կապված ես մեկ անգամ եւս կրկնում եմ, եթե իրավասու սուբյեկտներից յուրաքանչյուրը հավուր պատշաճի կատարեն իրենց մասնագիտական պարտականությունները, իրենց լիազորությունները եւ ամբողջ ծավալով իրացնեն այն գործիքները, որոնք վերապահվել են յուրաքանչյուրին, վստահ եմ, որ շոշափելի արդյունքներ լինելու են։ Ինչ նկատի ունեմ։ Էապես վերափոխվել են կամ նոր կառուցակարգեր են ներդրվել կարգապահական պատասխանատվության կտրվածքով։ Դատավորների գնահատման հետ կապված, բարեվարկության հետ կապված ուսումնասիրությունների անցկացման հետ կապված, գույքային դրության ստուգման առնչությամբ։ Ինչ նկատի ունեմ բարեվարկության վերաբերյալ ուսումնասիրություններ։ Իդեպ բարեվարկության առնչությամբ ուսումնասիրությունների իրականացումը ենթադրում է այսպես ասած թիրախավորում ոչ միայն դատավորների կոնկրետ խմբի, այլ նաև որոշ այլ սուբյեկտների, այդ թվում իրավապահ համակարգի առանձին սուբյեկտների։ Ես պատահաբար չմեջբերեցի, որ ձեր առաջին հարցի կոնտեքստում, որ դատախազության համակարգում ձևավորվելու է համապատասխան ստորաբաժանում, եւ այդ ստորաբաժանման ղեկավարի, տեղակալի, դատախազի պաշտոնին հավակնող տեխնացուների մասով եւս նրանցից յուրաքանչյուրը հավակնորդները, այսինքն պետք է լրացնեն բարեվարկության վերաբերյալ հուշաթերթիկ եւ դրանում լրացված տվյալների արժանահավատությունը ու ամբողջականությունը եւս պետք է ենթակա լինի ստուգման, կոռուպցիայի կանխարգելման։ Ամեն դեպքում, եթե մենք խոսում ենք ընկալումներից, հանրային ընկալման մեջ եւ դա հեռու չէ իրականությունից, այն է, որ մենք պետք է հրաժարժ տայինք վատ դատավորներին, բայց հիմա ոչ միայն հրաժեշտ չենք տալիս, այլ նաեւ աշխատավարձերն ենք բարձրացնում։ Ներողություն եմ խնդրում անկեղծությանս համար, իսկ ով ասեց, որ հրաժեշտ չենք տալիս։ Այս գործիքները դեռևս չեն կիրառվել, դեռևս չեն գործարկվել։ Օրինակ հայտարարագրերի վերլուծության մասով
Օրենքը նախատեսում է, որ օրենքն ուժի մեջ մտնելուց հետո 2 տարվա ընթացքում դատավորների հայտարարակները ենթակային վերլուծության։ Օրենքը նախատեսում է բարձրագույն դատական խորհրդի անդամների, Սահմանադրական դատարանի դատավորների հայտարարակների վերլուծություն օրենքն ուժի մեջ մտնելուց հետո եռամսյա եւ 5ամսյա ժամկետներում։ Ասելիքս ո՞րն է, դեռ շատ կարճ ժամանակ է անցել։ Ինչն է հիմք տալիս նման եզրահանգումների գալու համար, երբ համապատասխան գործիքակազմը դեռ գործնականում կիրառված չէ։ Թեկուզ եւ այն, որ ընկալման մեջ հանրության այդ վեթինգը պիտի իրականացվեր նախընթաց տարիների համար, հիմա ըստ փաստաթղթի վեթինգ հնարավոր է իրականացնել 2017 թվականի հուլիսից հետո տեղի ունեցած գործակցների առնչությամբ։ Անգամ 2017 թվականի հուլիսի 1-ից սկսած ներկայացված հայտարարակների վերլուծության պարագայում շատ հնարավոր է, որ առաջ գան բավականին լուրջ խնդիրներ կապված հայտարարագրված տվյալների արժանահավատության եւ ամբողջականության հետ։ Եվ ըստ այդմ շատ հնարավոր է, որ առանձին սուբյեկտներ, կրկնում եմ, հնարավոր է, չեմ պնդում, որ միանշանակ այդպես կլինի, հայտնվեն օրինակ ապօրինի հարստանալու դաշտում, հայտարարագրմանն առնչվող այնպիսի արարքների դաշտում, որոնք պահանջում են քրեաիրավական գնահատական։ Իսկ ինչ վերաբերում է վաղուց քաղաքասարակությունը այսպես վրդովված եւ նույնիսկ այսպես շշուկներ կան, որ հնարավոր է հանրահավաքի տարբերակով պահանջեն եւ վեթինգ իրականացնել, անցումային արտահայտության գործիքակազմ ներդնել եւ այլն։ Գիտեք, շատ հարգում եմ մեր քաղաքացիական հասարակությանը, հասարակության ներկայացուցիչներին, ինստիտուտներին, բայց անկեղծ լինելով ասեմ, որ յուրաքանչյուրը այս համատեքստում նաև այս հետապնդում է բնականաբար սեփական շահերը եւ այս առումով ճիշտ չեմ համարում առաջին հերթին հանրության շրջանում ոչ ճիշտ սպասումների ձևավորումը։ Եթե ի սկզբանե ձևավորում են այնպիսի սպասումներ, որ հեսա տեսեք զանգվածաբար դատավորները հրաժարական են տալու, բոլորին տուն են ուղարկելու եւ գործնականում արդյունքներ չեն լինում, ունենում ենք այն, ինչ ունենք։ Հետևաբար ձևավորվելիք սպասումները եւս պետք է լինեն իրավաչափ եւ ողջամտության սահմաններում։ Իդեպ նույն քաղաքասարակությունը ինչու հրապարակային չարտահայտվեց նշված գործընթացի առնչությամբ եւ հանրային քննարկման էր դրված հակակոռուպցիոն ռազմավարությունը 19-22 թվականների դատական եւ իրավական բարեփոխումների ռազմավարությունը, որոնք ընդունվեցին նախորդ տարվա աշնանը։ Ես հասկանում եմ, որ այստեղ միայն ռազմավարությունից բխող դրույթները չէ, որ օրենսդրական մակարդակում իրացված են։ Բայց այդ խնդիրները, որ այդ սպասումները ձևավորվել են ոչ թե այդ շրջանակների կողմից, այլ այդ սպասումները ձևավորվել են հենց կառավարությունից, ես արդեն նշեցի 2019 թվականի մայիսի 20-ին հրավիրված խորհրդակցության ժամանակ արված հայտարարությունից հետո են նման սպասումներ ձևավորվել։ Ես չեմ ցանկանում վստահություն հայտնել, բայց լիահույս եմ, որ անգամ գործող արդեն իսկ ընդունված եւ ուժի մեջ մտած օրենքների փաթեթով հնարավոր է հասնել բավական շոշափելի արդյունքների։ Ընդամենը պետք է սպասել, ընդամենը ժամանակ է պետք եւ ձեռնպահ մնալ պատե անպատե շահարկումներից։ Հրաշալի է, եթե այդպես է։ Եվս մեկ հարց եւ ավարտենք, վաղն ավարտվում է արտակարգ դրությունը եւ եւս մեկ ամիս երկարաձգելը իրավաչափության, սահմանադրության համապատասխանության այդ խնդիրներ ունի թե ոչ։ Այստեղ բնականաբար սահմանադրականության խնդիր չկա, բայց կարող է լինել տարաբնույթ մեկնաբանություններ կապված արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի վերաբերելի կարգավորումների հետ։ Խոսքս վերաբերում է նշված օրենքի 5-րդ հոդվածին, որը նախատեսում է արտակարգ դրության գործողության ժամկետները Հայաստանի ամբողջ տարածքի պարագայում առավելագույնը 30 օր, տարածքի առանձին մասերում առավելագույնը 60 օր։ Նույն հոդվածի երկրորդ մասը նախատեսում է, որ արտակարգ դրությունը դադարում է, երբ վերացել են արտակարգ դրություն հայտարարելու հիմք հանդիսացած հանգամանքները։ Հետևաբար այդ հանգամանքների վերացած լինելու կամ չլինելու վերաբերյալ անհրաժեշտ է իրականացնել համալիր ուսումնասիրություններ, անհրաժեշտ է իրականացնել խորքային վերլուծություն, հավաքագրել համապատասխան ինֆորմացիա եւ դրա համադրման արդյունքներով գալ համապատասխան հետեւության։ Նույն օրենքի 5-րդ հոդվածի երկրորդ մասը հնարավորություն է ընձեռում երկարաձգել նաև Հայաստանի ամբողջ տարածքում հայտարարված արտակարգ դրության գործողության ժամկետը առավելագույնը 30 օրով։ Երկարաձգման բարբերականության առումով որևէ հստակություն օրենսդիրը չի սահմանել, այսինքն կարող է երկարաձգվել միայն օրինակ տեսականորեն 1 անգամ, 5 անգամ, 10 անգամ։ Հետևաբար, եթե սահմանված չէ բարբերականության առումով
որևէ դրույթ, ենթադրվում է, որ այս ժամկետները պարբերաբար կարող են երկարաձգվել։ Այսինքն, եթե այդ ժամկետները պարբերաբար երկարաձգվում են, հանրաքվեն պարբերաբար հետաձգվում է եւ ինչ է լինելու հանրաքվեի ճակատագիրը, ավելի ճիշտ հանրաքվեով պայմանավորված սահմանադրական դատարանի ճակատագիրը։ Բավական ծանր հարց եք տալիս, ակնհայտ է, որ հարցի հասցեատերը ես չեմ, բայց կփորձեմ պատասխանել, ներկայացնել իմ ընկալումները հարցի վերաբերյալ, իմ դիրքորոշումը։ Սահմանադրությունը սոսկ նախատեսում է, որ արտակարգ դրության ժամանակ հանրաքվե չի կարող անցկացվել, հետևաբար եւ չանցկացվեց։ Թե երբ կարող է անցկացվել արդեն իսկ նշանակված հանրաքվեն, հարցը կարգավորվում է ոչ թե սահմանադրական մակարդակում, այլ օրենքով։ Այսինքն արտակարգ դրության վերացումից 50-ից 60 օր հետո։ Դա չեմ ասում։ Հանրապետության նախագահը երրորդյա ժամկետում պետք է հրապարակի հրամանագիր հանրաքվե նշանակելու մասին եւ արտակարգ դրության ավարտից հետո ոչ շուտ քան 50 եւ ոչ ուշ այո քան 65 օրվա ընթացքում հանրաքվեն պետք է անցկացվի։ Ասելիքս ինչ է, սա ընդհանրապես ընկալում է միգուցե խիստ սուբյեկտիվ։ Ժամկետների հետ կապված հարցը կանոնակարգված է ոչ թե սահմանադրական, այլ օրենսդրական մակարդակում։ Հետևաբար, եթե լինի քաղաքական որոշում, ասեմ, քաղաքական կամք ասեմ, այսինքն հարցը արդեն քաղաքական տիրույթում է ակնհայտորեն վերանայել օրենսդրական այս դրույթները, ես ինքս առնվազն տեսականորեն չեմ բացառում այնպիսի կարգավորումների նախատեսումը, որոնք հնարավորություն կտան չեղարկել ազգային ժողովի կողմից արդեն իսկ նախաձեռնված ընթացակարգերը, արդյունքում ընդունված ԱԺ որոշումը եւ հարցին լուծում տալ հենց ազգային ժողովի կողմից, այլ ոչ հանրաքվեով, հաշվի առնելով այս համավարակի հետ կապված առկա իրավիճակը։ Սա կարող է տևական բնույթ ունենալ։ Այսինքն ազգային ժողովը կարող է փոփոխություն կատարել սահմանադրության 213-րդ հոդվածում եւ հարցը սրանով կհամարվի լուծված։ Տեսնենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա ADTV հարցազրույցն էր, ես զրուցում էի իրավաբանական գիտությունների տեխնացու դոցենտ Էդգար Շատիրյանի հետ։ Հետևեք մեզ Arndeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։